Երբևէ կասկածե՞ք, որ սրբերի մասունքները պարզապես փոշի են ու հինավուրց առասպելներ։ Պատկերացրեք մի տաճար, որտեղ օդը հանկարծ լցվում է աներկրային բուրմունքով, որի աղբյուրը ոչ ոք չի կարողանում գտնել։ Տասնյակ մարդիկ դառնում են ականատես մի երևույթի, որը հակասում է ֆիզիկայի բոլոր օրենքներին։ Սա հեքիաթ չէ, այլ մի իրադարձություն, որը ստիպեց նույնիսկ ամենամեծ թերահավատներին ծնկի գալ, փոխելով նրանց կյանքն ընդմիշտ։ Այսօր մենք կբացահայտենք այս խորհրդավոր դեպքի ամբողջ պատմությունը, ցույց տալով, թե ինչպես մի սովորական ուխտագնացություն վերածվեց աստվածային հայտնության։ Բայց ամենակարևորը, մենք կխորանանք այն հարցի մեջ, թե ինչու է հայ առաքելական եկեղեցին դարեր շարունակ պաշտում սուրբ մասունքները։ Դուք կիմանաք, թե ինչ անտեսանելի զորություն է թաքնված դրանց մեջ և ինչպես է այն գործում մինչև օրս։ Պատրաստվեք լսելու մի պատմություն, որը կարող է սասանել ձեր պատկերացումները հավատքի և իրականության սահմանների մասին։ Սեղմեք բաժանորդագրվել հիմա և գրեք ձեր քաղաքը մեկնաբանություններում, տեսնենք, թե քանիսն ենք մենք։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի վեհությունն ու լռությունը խախտվում էին միայն վաղորդյան քամուց շարժվող հինավուրց ուռիների սոսափյունով։ Գևորգյան ճեմարանի մատենադարանի խորքում, ուր օդը հագեցած էր մագաղաթի և խունքի բույրով, Աբել վարդապետը, 45 տարեկան մի այր, ում աչքերում դարերի իմաստությունն էր բնակություն հաստատել, խոնարհվել էր մի հնամաշ ձեռագրի վրա։ Նրա մատները զգուշությամբ շոյում էին գրերը, կարծես կենդանի էակի հետ էին զրուցում։ Այս սրբազան լռությունը կտրեց դռան զգույշ թակոցը։ «Ներս եկեք», հանգիստ ձայնով ասաց վարդապետը, չբարձրացնելով գլուխը։ Ներս մտավ Արմենը, 20-ամյա մի երիտասարդ, ում դեմքին խառնվել էին հարգանքն ու ներքին պայքարը։ Նա ճեմարանի լավագույն սաներից էր, սակայն վերջին շրջանում նրա հոգին տառապում էր կասկածի որդից։ «Հայր սուրբ, ներողություն անհանգստության համար, կարող եմ մի քանի րոպե խլել ձեր թանկ ժամանակից»։ Աբել վարդապետը վերջապես բարձրացրեց հայացքը։ Նրա տեսողությունը բարի էր, բայց և թափանցող, կարծես կարդում էր ոչ թե խոսքերը, այլ հոգին։ «Իհարկե, Արմեն, նստիր»։ «Քո դեմքն ասում է, որ հոգիդ խաղաղ չէ, ի՞նչն է քեզ տանջում, զավակս»։ Արմենը խորը շունչ քաշեց, խոսքեր փնտրելով, որոնք կարող էին արտահայտել իր ներսում բորբոքված փոթորիկը։ «Հայր սուրբ, ես կարդում եմ Սուրբ Գիրքը, ուսումնասիրում եմ մեր եկեղեցու հայրերի գործերը։ Ես հավատում եմ Աստծուն, Քրիստոսի հարությանը, Սուրբ Երրորդությանը, բայց կա մի բան, որ իմ տրամաբանությունը չի ընդունում, և դա խռովում է իմ աղոթքը, դարձնում այն սին ու մեխանիկական»։ «Խոսիր ազատ», քաջալերեց վարդապետը, իր ձեռքը դնելով հնամենի մատյանի վրա։ Խոսքը մասունքների մասին է», դժվարությամբ արտաբերեց Արմենը, կարծես խոստովանում էր ամենամեծ մեղքը։ «Ես հասկանում եմ հարգանքը նահատակների հիշատակի հանդեպ, բայց պաշտամունքը, ինչպես կարող են ոսկորները, հողի կտորները կամ հագուստի պատառիկները զորություն ունենալ։ Մեր դարում, երբ գիտությունն ամեն ինչ բացատրում է, սա չի հնչում որպես նախապաշարմունք։ Մարդիկ գալիս են, խոնարհվում են, բժշկություն խնդրում, փոշուց։ Իմ միտքը չի կարողանում հաշտվել դրա հետ, և այդ անհաշտությունը սպանում է իմ հավատքը»։ Արմենի ձայնում անկեղծ ցավ կար։ Սա ոչ թե հեգնանք էր, այլ հավատացյալի տառապանք, ով բախվել էր իր հավատքի և բանականության միջև գոյացած անդունդին։ Աբել վարդապետը լուռ նայում էր նրան մի քանի վայրկյան, հետո նա զգուշորեն փակեց հին ձեռագիրը, որը Ագաթանկեղոսի պատմության մի հազվագյուտ ընդօրինակություն էր։ «Արմեն», ասաց նա մեղմորեն, «դու փորձում ես բանականությամբ հասկանալ մի բան, որը պատկանում է հավատքի և սրտի տիրույթին։ Դու տեսնում ես փոշի և ոսկորներ, որովհետև նայում ես մարմնի աչքերով, բայց եկեղեցին նայում է հոգու աչքերով և տեսնում է ոչ թե մահվան մնացորդներ, այլ հավերժական կյանքի հաղթանակի կնիքներ։ Դրանք սովորական ոսկորներ չեն, դրանք անոթներ են, որոնք ժամանակին լցված են եղել Սուրբ Հոգով, և այդ շնուրհը չի լքում նրանց նույնիսկ մահվանից հետո»։ Վարդապետը վեր կացավ և մոտեցավ պատուհանին, որից երևում էր մայր տաճարի գմբեթը, լուսավորված արևածագի առաջին շողերով։ «Դու գիտելիք ես փնտրում գրքերում, և դա գովելի է, բայց կա գիտելիք, որը բացվում է միայն ճանապարհին։ Ես քեզ հրավիրում եմ մի ուխտագնացության։ Ոչ թե որպես ուսուցիչ և աշակերտ, այլ որպես երկու հայ հավատացյալներ, որոնք փնտրում են ճշմարտությունը։ Մենք կգնանք այնտեղ, որտեղ սկսվեց մեր հավատքի հաղթանակը, այն վայրերը, որոնք սրբագործվել են նահատակների արյամբ։ Եվ մենք կխնդրենք ոչ թե բանականության պատասխաններ, այլ սրտի հայտնություն։ Արմենի աչքերում միաժամանակ երևացին և կասկած, և հույսի մի փոքրիկ կայծ։
Նա գլխով արեց, չկարողանալով խոսք արտաբերել։ Այդ առավոտ հնամենի մատենադարանի լռության մեջ սկսվեց մի ճանապարհորդություն, որը պետք է փոխեր ոչ միայն մի երիտասարդի աշխարհայացքը, այլև վերակենդանացներ մի ամբողջ համայնքի հավատքը։ Մի քանի օր անց Աբել վարդապետը, Արմենը եւ ծխական համայնքի մի քանի այլ երիտասարդներ ճանապարհ ընկան։ Նրանց առաջին կանգառը հռիփսիմյանց կույսերի նահատակության վայրն էր, այն սուրբ հողը, որտեղ հեթանոսական Հայաստանը բախվեց Քրիստոսի հավատքի անսասան զորությանը։ Կանգնած Սուրբ Հռիփսիմեի տաճարի խորհրդավոր կիսախավարում, որտեղ օդը թանձր էր մոմերի հոտից եւ դարերի աղոթքներից, Աբել վարդապետը սկսեց իր պատմությունը։ Նրա ձայնը հնչում էր ոչ թե որպես դասախոսի, այլ որպես իրադարձությունների ականատեսի, ով իր հոգու խորքից էր փոխանցում ճշմարտությունը։ «Փակեք աչքերդ, զավակներս», ասաց նա, «եւ փորձեք պատկերացնել։ 301 թվական։ Այս հողը դեռևս ոտնակոխ էր արվում հեթանոս քրմերի կողմից։ Տրդատ թագավորը, հզոր, բայց հոգով կուրացած, փորձում էր բռնությամբ իր կամքին ենթարկել Հռիփսիմեին, Քրիստոսի հարսնացուին։ Բայց կույսի գեղեցկությունը ոչինչ էր նրա հավատքի գեղեցկության դիմաց։ Նա մերժեց թագավորին, որովհետև իր սիրտը տվել էր երկնային թագավորին։ Վարդապետը դադար տվեց, թույլ տալով, որ խոսքերը ներծծվեն երիտասարդների սրտերում, որպեսզի նրանք զգան այն դարակազմիկ պահի ողջ խորությունը։ Աքաթանգեղոսը պատմում է, թե ինչպիսի սարսափելի չարչարանքների են ենթարկել նրա եւ նրա 32 քույրերին։ Նրանց մարմինները գցեցին գազաններին, հոշոտվելու։ Հեթանոսների նպատակը պարզ էր՝ ոչնչացնել ոչ միայն մարմինները, այլև հիշողությունը։ Նրանք ուզում էին, որ այս կանանց սխրանքից հետ քանգամ չմնա, Որպեսզի նրանց հավատքը վարակիչ չդառնա։ Սա էր առաջնային հակամարտությունը, մարդկային չարության փորձը ջնջելու աստվածային ճշմարտությունը։ Արմենը լսում էր, հայացքը հառած խորանի տակ գտնվող սուրբ նահատակի շիրիմին։ Պատմությունը նրան ծանոթ էր գրքերից, բայց այստեղ, հենց այն վայրում, այն ստանում էր նոր, սարսափելի իրականություն, դառնում էր շոշափելի ու ցավոտ։ Բայց, շարունակեց վարդապետը, Աստված թույլ չի տալիս, որ իր սրբերը մոռացության մատնվեն, տեղի ունեցավ հրաշք։ 14 տարի շարունակ, մինչ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը դուրս եկավ խոր վիրապից, այդ սուրբ մարմինները մնացին անապական, ոչ գազանները մոտեցան, ոչ ժամանակը կարողացավ հաղթել նրանց։ Երբ Լուսավորիչը, Աստծո հայտնությամբ, եկավ այստեղ, նա գտավ ոչ թե ոսկորների կույտ, այլ սրբության վկայություն։ Նա սեփական ձեռքերով հավաքեց յուրաքանչյուր մասունք, կառուցեց վկայարաններ, փոքվիկ մատուռներ, որոնք դարձան մեր առաջին եկեղեցիների նախատիպերը։ Հասկանում եք, Արմեն, մասունքների պաշտամունքը Հայաստանում ծնվեց ոչ թե որպես ավանդույթի կրկնօրինակում, այլ որպես հրաշքի անմիջական վկայություն։ Այս քարերը դրվեցին ոչ թե մահացածների, այլ հավերժ կենդանի սրբերի հիշատակին, ում ներկայությունը շոշափելի էր։ Այնուհետև նրանք այցելեցին Սուրբ Գայանեի վանք, եւ Աբել վարդապետը պատմեց, թե ինչպես Գայանե մայրապետը, որպես հոգևոր առաջնորդ, քաջաներում էր իր քույրերին մինչև վերջին շունչը։ Նրա մասունքները նույնպես հրաշքով պահպանվել էին, դառնալով հավատքի անպարտելիության ևս մեկ վկայություն։ Սակայն մոտալուտ հոգևոր պայքարի առաջին նշանները միշտ էլ կասկածի տեսքով են գալիս, ասաց վարդապետը, նայելով ուղիղ Արմենի աչքերի մեջ, կարծես խոսում էր միայն նրա հետ։ Ճիշտ այնպես, ինչպես հեթանոսները չէին հավատում, որ այդ կույսերի հավատքը կարող է լինել ավելի զորավոր, քան իրենց թագավորի սուրը, այնպես էլ այսօր շատերը չեն հավատում, որ այդ նույն հավատքի զորությունը կարող է պահպանվել այս մասունքների մեջ։ Թշնամին նույնն է, զենքն են փոխվել։ Այն ժամանակ սուրն էր, հիմա սառը բանականությունը եւ անտարբերությունը։ Երբ նրանք դուրս եկան տաճարից, երեկոյան արևը ոսկեգույն էր ներկել Արարատի գագաթը։ Օդում լռություն էր, բայց երիտասարդների հոգիներում սկսվել էր մի բուռն երկխոսություն։ Արմենի համար պատմությունը դադարել էր լինելուց զուտ անցյալ, այն դարձել էր ներկայի մարտահրավեր, մի հարց, որը պահանջում էր ոչ թե պատմական, այլ անձնական պատասխան։ Ուխտագնացության հաջորդ օրը խումբը ճանապարհվեց դեպի Օշական, Սուրբ Մեսրոպ Մաշտոցի ուպոկոյի շտավայրը, իսկ այնտեղից նրանց ճանապարհը պիտի տաներ դեպի Ավարայրի դաշտի խորհրդանշական վայրեր։ Հենց այստեղ էր, որ Աբել վարդապետը որոշեց բացել հայոց պատմության մեկ այլ հերոսական եւ սրբազան էջ՝ Վարդանանանց պատմությունը։
Նրանք նստել էին մի հին վանքի բակում, որի քարերի վրա դաջված էին խաչքարներ։ Վարդապետը բացեց Եղիշեի Վարդանի և հայոց պատերազմի մասին գիրքը, թեև նրա խոսքերը գալիս էին ոչ թե տպագիր էջերից, այլ սրտի խորքից, կարծես նա ինքը լիներ այդ իրադարձությունների ժամանակակիցը։ 451 թվական, Ավարայրի դաշտ, 1036 քաջեր, Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ, կանգնեցին 200 հազարանոց պարսկական բանակի դեմ։ Սա զուտ ռազմական բախում չէր, սա քրիստոնեական հավատքի և հեթանոսական կրակապաշտության մահու և կենաց կռիվ էր, և նրանք գիտեին, որ գնում են մահվան, բայց նրանց համար, ինչպես ասում է Եղիշեն, մահը չգիտակցված մահ է, մահը գիտակցված անմահություն։ Արմենը և մյուսները լսում էին, շունչները պահած, պատկերացնելով արյունոտ դաշտը և հավատքի համար կյանքը զոհաբերող հերոսներին։ Պատերազմից հետո, շարունակեց վարդապետը, հաղթանակած պարսիկները փորձեցին իրականացնել իրենց երկրորդ, ավելի ստոր նպատակը։ Նրանք ուզում էին գտնել և պղծել Վարդանի և մյուս նախարարների մարմինները։ Ինչու՞, որովհետև գիտեին, որ եթե հայերը գտնեն իրենց հերոսների մարմինները, նրանց համար կկառուցեն վկայարաններ, նրանք կդառնան սրբեր, և նրանց օրինակը կվառի ապստամբության նոր կրակներ։ Կրկին նույն հակամարտությունն էր՝ ջնջել հիշողությունը, ոչնչացնել հավատքի խորհրդանիշը։ Այս պահին խոսակցությանը միջամտեց Տիգրանը, խմբի մեկ այլ երիտասարդ, ով ավելի պրագմատիկ մտածելակերպ ուներ և միշտ փորձում էր ամեն ինչի տակ գտնել տրամաբանական հիմք։ Հայր Սուրբ, Բայց չէ՞ որ Վարդանանց մասունքները այդպես էլ չեն գտնվել։ Մենք չունենք նրանց գերեզմանները, ինչպես Հռիփսիմյանց կույսերի դեպքում է։ Այդ դեպքում ինչի մասին է խոսքը։ Այս հարցը կարծես հենց այն էր, ինչին սպասում էր Արմենը։ Նրա հայացքը հարցական էր, ուղղված վարդապետին։ Աբել վարդապետը փակեց գիրքը։ Ճիշտ է, նրանց ընդհանուր գերեզմանը մինչև օրս անհայտ է, և սա է ամենամեծ հրաշքներից մեկը։ Թշնամին չկարողացավ պղծել նրանց, իսկ հավատացյալները, ըստ ավանդության, գիշերով հավաքեցին նրանց մարմինները և թաղեցին գաղտնի վայրում։ Բայց սրբությունը տեղով չի սահմանափակվում։ Դարերի ընթացքում տարբեր վայրերում, վանքերում, եկեղեցիներում հայտնվել են մասունքներ, որոնք ավանդաբար վերագրվել են Վարդանանց քաջերից որևէ մեկին, և ամեն անգամ այդ մասունքները դարձել են հրաշագործությունների աղբյուր։ Այս պահին վարդապետի ձայնը փոխվեց, դարձավ ավելի խիստ, բայց ոչ զայրացած, այլ հոգևոր ցավով լի։ Բայց ձեր հարցերի մեջ ես տեսնում եմ հիմնական խնդիրը։ Դուք ապացույց եք փնտրում, դուք ուզում եք պատմական փաստ, հնագիտական հաստատում, դուք դիմում եք ավանդական մեթոդներին, տրամաբանությանը, պատմությանը, բայց սրբերի զորությունը ապացուցվում է ոչ թե գիտական հոդվածով, այլ հավատքի կենդանի փորձառությամբ։ Ես կարող եմ ձեզ հարյուրավոր պատմություններ պատմել բժշկությունների մասին, բայց դուք կասեք, դրանք զուգադիպություններ են։ Ես կարող եմ ձեզ պատմել աստվածային նշանների մասին, բայց դուք կասեք, դրանք բնության երևույթներ են։ Ուստի մեր խնդիրը պետք է լուծվի ոչ թե խոսքերով։ Հենց այդ պահին վանքի դարպասներից ներս մտավ Տեր Սիմեոնը, հարևան գյուղի Տարեց քահանան, ով եկել էր ողջունելու Աբել վարդապետին։ Նա, լսելով խոսակցության վերջին մասը, մոտեցավ և խաչակնքելով ասաց. Աբել վարդապետ, Սուրբ Հոգին է քեզ առաջնորդում։ Այս երիտասարդների սրտերը բաց են, բայց նրանց միտքը լի է աշխարհի աղմուկով։ Միայն հրաշքը կարող է լռեցնել այդ աղմուկը։ Տեր Սիմեոնի միջամտությունը կարծես թե ավելի խորացրեց հակամարտությունը։ Նա ներկայացնում էր հասարակ աներկբա հավատքը, մինչդեռ երիտասարդները քննադատական միտքը։ Աբել վարդապետը հայտնվել էր երկու կրակի արանքում։ Մի կողմից պետք է սնուցեր երիտասարդների որոնող միտքը, մյուս կողմից չվիրավորեր պարզ, բայց ամուր հավատքը։ Նա հասկացավ, որ այս ուխտագնացությունը հասնում է իր կրիտիկական կետին, խոսքերն այլևս բավարար չէին։ Երեկոյան, երբ խումբը հավաքվել էր համեստ վանատան սեղանի շուրջ, իրավիճակն էլ ավելի սրվեց։ Խոսակցությունը դարձել էր լարված, իսկ օդում կախված էր անտեսանելի, բայց շոշափելի լարվածություն։ Տեր Սիմեոնը, մտահոգված երիտասարդների ազատամտությամբ, սկսեց պատմել իր ցխում տեղի ունեցած բազմաթիվ հրաշքների մասին, որոնք կապված էին տեղի եկեղեցում պահվող մի փոքրիկ մասունքաթութի հետ։ Նրա ձայնը լի էր անկեղծ հավատքով և խանդավառությամբ, բայց նաև անհանդուրժողականության նոտաներով դեպի ցանկացած կասկած։ Մի կին, պատմում էր նա, տարիներ շարունակ տառապում էր անբուժելի հիվանդությամբ, բժիշկները հրաժարվել էին նրանից։ Նա եկավ, աղոթեց սրբի մասունքի առաջ և հաջորդ առավոտ արթնացավ լիովին առողջ։
Աստծո զորությունն է դա, որ գործում է իր սրբերի միջոցով, ոչ թե մարդկային տրամաբանությունը։ Տիգրանը, չկարողանալով զսպել իրեն, հակադարձեց, փորձելով պահպանել հարգալից տոն, սակայն նրա խոսքերը հնչեցին որպես մարտահարավ։ Տեր հայր, հարգանքով, բայց միթե դա չի կարող լինել ուղակի ինքնաներ շնչում, հավատքի ուժը կարող է ազդել մարդու հոգեվիճակի վրա, ինչն էլ իր հերթին ֆիզիկական վիճակի, գիտությունն ունի դրա բացատրությունները, դա կոչվում է պլացեբոյի էֆեկտ։ Այս խոսքերը որպես կայծ ընկան սենյակում, Տեր Սիմեոնի դեմքը խստացավ և նրա բարի աչքերում վառվեց վիրավորված հավատքի կրակը։ Գիտություն, ինչ գիտի ձեր գիտությունը Աստծո խորհուրդների մասին, սա հավատուրացություն է։ Աբել վարդապետ, դուք լսում եք, թե ինչ են խոսում այս երիտասարդները, ինչ կասեն հավատացյալները, եթե իմանան, որ ճեմարանի սաները կասկածի տակ են դնում եկեղեցու հիմնասյուներից մեկը։ Սա ստվեր է գցում ոչ միայն այս պատանիների, այլև ձեր, որպես նրանց հոգևոր առաջնորդի և ընդհանրապես մեր եկեղեցու հեղինակության վրա։ Ինչ կասեն հավատացյալները գործոնը, միանգամից փոխեց ամեն ինչ, սա այլևս փակ ակադեմիական խոսակցություն չէր։ Սա վերածվել էր համայնքային խնդրի։ Եկեղեցու պատիվն էր դրված զոհասեղանին։ Արմենը, ով մինչ այդ լուռ էր, զգաց, թե ինչպես է իր վրա ծանրանում եկեղեցական ավանդույթների և կանոնների ողջ բեռը։ Իր անձնական անկեղծ որոնումը հանկարծ դիտարկվում էր որպես վտանգ համայնքի համար, որպես սրբապղծություն։ Նա զգաց իրեն մեկուսացված և մեղավոր, թեև ընդամենը ճշմարտությունն էր փնտրում։ Աբել վարդապետը հասկացավ, որ իրավիճակը դուրս է գալիս վերահսկողությունից։ Իր փորձը երկխոսության միջոցով կամրժելու հավատքն ու բանականությունը ձախողվում էր։ Ավելին, այն սպառնում էր պառակտել փոքրիկ համայնքը։ Նա փորձեց հանգստացնել կրքերը, իր ձայնին տալով հայրական հոգատարության երանգ։ Տեր Սիմեոն, եղբայր, երիտասարդների հարցերը գալիս են ոչ թե չարությունից, այլ տեղեկացվածության պակասից և անկեղծ որոնումից։ Մեր պարտքն է պատասխանել համբերությամբ, ոչ թե դատապարտելով։ Եվ դուք, զավակներս, պետք է հասկանաք, որ կան հարցեր, որոնց պատասխանները տրվում են ոչ թե բանավեճերում, այլ խոնար աղոթքի մեջ։ Բայց նրա խոսքերն այլևս չէին հասնում լսողներին։ Տեր Սիմեոնը վիրավորված էր իր հավատքի պարզության մեջ, իսկ երիտասարդները իրենց մտքի ազատության մեջ։ Ուխտագնացությունը, որը պետք է դառնար հոգևոր բացահայտման ճանապարհ, վերածվել էր փակուղու։ Այդ գիշեր ոչ ոք չկարողացավ քնել։ Արմենը ժամեր շարունակ քայլում էր վանքի բակում, նայելով աստղերին և իր սրտում աղաղակելով Աստծուն։ Տեր, եթե դու կաս, եթե քո սրբերը լսում են մեզ, նշան տուր, որովհետև իմ ուժերը սպառվել են և իմ հավատքը մահանում է։ Աբել վարդապետը իր խցում ծնկի էր եկել Սուրբ Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության գրքի առաջ։ Նա աղոթում էր ոչ թե իր, այլ իրեն վստահված հոտի համար, որը մոլորվել էր կասկածի և դոգմատիզմի միջև։ Նա զգում էր, որ առանց աստվածային միջամտության այս հոգևոր հանգույցը հնարավոր չէր լինի քանդել։ Հաջորդ առավոտ մթնոլորտը ծանր էր ու լարված։ Աբել վարդապետը որոշեց փոխել իրենց նախնական ծրագիրը։ Խոսքերի փոխարեն նա որոշեց դիմել լռության և աղոթքի ուժին, հասկանալով, որ մարդկային բանականությունը հասել է իր սահմանին, և այժմ միայն Աստծո միջամտությունը կարող է ճանապարհ բացել։ Այսօր մենք կվերադառնանք Էջմիածին, հայտարարեց նա, բայց ոչ թե որպես զբոսաշրջիկներ, այլ որպես իսկական ուխտավորներ։ Մենք կմտնենք Սուրբ Հռիփսիմեի տաճար և մինչև երեկոյան ժամերգությունը լուռ աղոթքի մեջ կմնանք։ Յուրաքանչյուրդ թող խոսի Աստծո հետ իր սրտի լեզվով, առանց բառերի, առանց պահանջների, պարզապես լինելով նրա ներկայության մեջ։ Ոչ ոք չառարկեց։ Կարծես բոլորը հասկացել էին, որ մարդկային բանավեճերը սպառել են իրենց և միայն խորացրել են անդունդը։ Նրանք վերադարձան Սուրբ Հռիփսիմեի տաճար։ Խումբը ցրվեց տաճարի ներսում։ Ոմանք մոմ վառեցին, մյուսները ծնկի իջան անկյուններում։ Արմենը կանգնել էր միայնակ, տաճարի ամենահեռավոր և մութ անկյունում։ Նրա հայացքը հառած էր սրբուհու Շիրիմին, որը գտնվում էր խորանի տակ։ Նա ոչինչ չէր խնդրում, ոչինչ չէր պահանջում։ Նրա հոգին դատարկ էր և հոգնած, ինչպես անապատը, ծարավի մի կաթիլ ջրի։ Նա պարզապես կանգնել էր, սպասելով մի բանի, որի գոյությանը գրեթե այլևս չէր հավատում։ Ժամանակը կարծես կանգ էր առել։ Տաճարի ներսում տիրում էր գրեթե բացարձակ լռություն, որը խախտվում էր միայն մոմերի խշխշոցով։ Աբել վարդապետը կանգնած էր խորանի առաջ, խորասուզված լուռ աղոթքի մեջ։ Եվ հենց այդ պահին դա տեղի ունեցավ։ Սկզբում դա նուրբ էր, հազիվ նկատելի։
Օդում հայտնվեց մի բույր։ Դա խունկի կամ մոմի հոտը չէր։ Դա աննկարագրելի մի բուրմունք էր, վարդի, մյուրոնի և գարնանային թարմության խառնուրդ, որը կարծես ոչ մի տեղից չէր գալիս, այլ հենց օդն ինքն էր սկսել արտոալային։ Բուրմունքն աստիճանաբար ուժգնանում էր, լցնելով տաճարի ողջ տարածքը։ Այն այնքան խիտ էր, որ կարծես շոշափելի էր։ Ուխտավորները սկսեցին անհանգիստ շարժվել, շուրջն էին նայում, փորձելով հասկանալ, թե որտեղից է գալիս այս աներկրային հոտը։ Տեր Սիմեոնը, ով նույնպես նրանց հետ էր, ընկավ ծնկների վրա, մրմնջալով. «Տեր, ողորմիր, սրբուհու ներկայությունն է»։ Բայց ամենազարմանալին տեղի էր ունենում Արմենի հետ։ Մինչ մյուսները զգում էին միայն բուրմունքը, նա սկսեց տեսնել։ Խորանի տակ գտնվող շիրիմի կողմից սկսեց ճառագել մի մեղմ ոսկեգույն լույս։ Այն սուր կամ կուրացնող չէր։ Դա ջերմ, կենդանարար լույս էր, որը կարծես թափանցում էր ոչ թե աչքերի, այլ հենց հոգու մեջ։ Եվ այդ լույսի մեջ Արմենը զգաց մի անսահման խաղաղություն, մի սեր, որը մաքրում էր նրա բոլոր կասկածները, վախերն ու տրտմությունը։ Նրա բանականության բոլոր հարցերը պարզապես անհեթացան, դարձան անիմաստ և մանր այդ աստվածային ներկայության առջև։ Նա չէր տեսնում սրբուհու կերպարը, բայց նա զգում էր նրա ներկայությունը, որպես սիրող մոր, որպես քաջալերող քրոջ, որպես հավատքի հաղթական վկայի։ Արցունքները սկսեցին հոսել նրա այտերով։ Դրանք ոչ թե տխրության, այլ անսահման երախտագիտության և զղջման արցունքներ էին։ Նա ընկավ ծնկների վրա, դեմքը թաքցրեց ձեռքերի մեջ և սկսեց լաց լինել, ինչպես մանուկ երեխա։ Նրա ողջ էությունը ցնցվել էր մինչև խորքը։ Այն, ինչ նա փնտրում էր բանականության բարդ լաբիրինթներում, հայտնվեց նրան մի ակնթարթում, որպես սրտի պարզ և անժխտելի հայտնություն։ Աբել վարդապետը տեսավ այս ամենը։ Նա տեսավ լույսը, զգաց բուրմունքը և տեսավ Արմենի կերպարանափոխությունը։ Նրա շուրթերին հայտնվեց հանգիստ ժպիտ։ Նա մոտեցավ Արմենին, ձեռքը դրեց նրա ուսին և մեղմորեն ասաց. «Վեր քաթ, զավակս, քո աղոթքը լսվեց»։ Պատմության մեջ շրջադարձային կետը տեղի էր ունեցել։ Սա այլևս տեսական բանավեճ չէր, սա դարձել էր կենդանի, շոշափելի և անժխտելի հոգևոր փորձառություն, որը պիտի փոխեր ոչ միայն Արմենի, այլև բոլոր ներկաների կյանքը։ Երբ լույսն ու բուրմունքը նույնքան անսպասելի անհեթացան, որքան հայտնվել էին, տաճարում մի քանի րոպե տիրեց խորը ցնցված լռություն։ Ոչ ոք չէր շարժվում։ Յուրաքանչյուրը փորձում էր յուրացնել տեղի ունեցածը, հասկանալ, թե արդյոք դա իրականություն էր, թե զանգվածային տեսիլք։ Առաջինը լռությունը խախտեց Տեր Սիմեոնը։ Նա դանդաղ բարձրացավ ծնկներից, նրա դեմքը թաց էր արցունքներից, բայց աչքերում այլևս չկար դատապարտման խստություն։ Նա մոտեցավ Արմենին, ով դեռևս ծնկաչոք էր դողալով ամբողջ մարմնով։ Տարեց քահանան ոչինչ չասաց, նա պարզապես ձեռքը դրեց երիտասարդի գլխին, որպես օրհնության և ընդունման նշան։ Այդ մեկ շարժման մեջ ավելի շատ ներողություն և հասկացողություն կար, քան հազարավոր բառերի մեջ։ Նրա համար, ով ապրում էր աներկբա հավատքով, հրաշքը դարձավ ոչ թե իր ճշմարտացիության ապացույց, այլ խոնարհության դաս, հիշեցում, որ Աստծո ուղիներն անքննելի են, և նա կարող է իրեն հայտնել նույնիսկ կասկածող սրտին։ Տիգրանը, ով միշտ ամեն ինչ բացատրում էր գիտությամբ, կանգնած էր քարացած։ Նրա դեմքին շփոթմունքի և ակնածանքի խառնուրդ էր։ Նա շոշափում էր օդը, կարծես փորձում էր գտնել բուրմունքի մնացորդները, փնտրում էր լույսի ֆիզիկական հետքերը։ Նրա աշխարհը, որը կառուցված էր տրամաբանության ամուր հիմքերի վրա, ցնցվել էր։ Նա չէր կարող ժխտել այն, ինչ զգացել էին իր բոլոր զգայարանները, բայց չէր էլ կարողանում բացատրել։ Այդ պահին նրա մեջ ծնվեց մի նոր դաշնակից Արմենի համար, ոչ թե հավատքի, այլ անբացատրելի ճշմարտության որոնման դաշնակից։ Նրանց ընդհանուր փորձառությունը նրանց կապեց ավելի ամուր, քան ցանկացած բանավեճ։ Մյուս երիտասարդները նույնպես փոխվել էին։ Ոմանք լուռ լալիս էին, մյուսները աղոթում էին նորովի խանդավառությամբ։ Նրանց համար սրբերի մասունքները դադարեցին լինելուց եկեղեցական ատրիբուտներ կամ պատմական արտեֆակտներ, դրանք դարձան կենդանի, զորավոր ներկայության դարպասներ, միացնող կամուրջ երկրայինի և երկնայինի միջև։ Ապել վարդապետը, տեսնելով այս ամենը, հասկացավ, որ իր ուխտագնացությունը հասել է իր նպատակին, բայց բոլորովին այլ կերպ, քան ինքը պատկերացնում էր։ Նա ցանկանում էր բանականությանը տալ հավատքի պատասխաններ, բայց փոխարենը Աստված ինքը տվեց մի պատասխան, որը գերազանցում էր և բանականությունը, և հավատքի պարզ ընկալումը։ Նա հավաքեց իր հոգևոր զավակներին։ Այն, ինչ տեղի ունեցավ այսօր, ասաց նա հանգիստ, բայց հանդիսավոր ձայնով, պատկանում է ոչ միայն մեզ,
Սա վկայություն է, որը պետք է կիսել, բայց մենք պետք է լինենք իմաստուն, աշխարհը կարող է չհավատալ, կարող է ծաղրել, նույնիսկ եկեղեցու ներսում կարող են լինել մարդիկ, ովքեր կփորձեն մեր փորձառությունը բացատրել հոգեբանությամբ կամ նույնիսկ կմեղադրեն մեզ մոլորության մեջ։ Նա նայեց Արմենին։ Արմեն, դու կանգնած էիր այս հրաշքի կենտրոնում, քո ճանապարհն այժմ ավելի դժվար կլինի, դու այլևս չես կարող վերադառնալ քո նախկին կասկածներին, բայց դու նաև պետք է սովորես ապրել այս պարգևով։ Քո նոր գործողությունների ծրագիրը պետք է լինի ոչ թե ուրիշներին համոզելը, այլ այս լույսի մեջ ապրելը եւ քո կյանքով վկայելը։ Երբ նրանք դուրս եկան տաճարից, արևն արդեն մայր էր մտնում։ Աշխարհը նույնն էր, բայց նրանք այլևս նույնը չէին։ Նրանց միջև հարաբերությունները վերանայվել էին։ Տեր Սիմեոնի եւ երիտասարդների միջև պատը քանդվել էր։ Աբել վարդապետը այլևս պարզապես ուսուցիչ չէր, այլ հրաշքի առաջնորդ։ Իսկ Արմենը, նա այլևս կասկածող ուսանող չէր, նա դարձել էր մեկը, ով տեսել էր անտեսանելին, եւ այդ տեսիլքը պիտի ուղեկցեր նրան իր ողջ կյանքում, դառնալով եւ իր ամենամեծ ուժը, եւ իր ամենամեծ փորձությունը։ Հրաշքի հաջորդ օրերին Արմենը փոխվել էր։ Նրա մեջ այլևս չկար այն տանջվող, կասկածող պատանին։ Տեսիլքը նրան լցրել էր մի հանգիստ վստահությամբ եւ զորությամբ, որը գալիս էր ոչ թե իրենից, այլ այն աղբյուրից, որին նա հաղորդակցվել էր։ Նա հասկացավ, որ իր ստացած պարգևը պարտավորեցնող է։ Նա չէր կարող պարզապես վերադառնալ ճեմարան եւ շարունակել ուսումը, կարծես ոչինչ տեղի չի ունեցել։ Ոգեշնչված հայտնությամբ նա որոշեց ձեռնարկել վճռական գործողություններ, որոնք բխում էին ոչ թե բանավիճելու ցանկությունից, այլ կենթանի վկայություն տալու ներքին մղումից։ Նրա առաջին քայլը եղավ հանդիպում խնդրելը ճեմարանի տեսուչի Գրիգոր եպիսկոպոսի հետ, ով հայտնի էր իր պահպանողական հայացքներով եւ եկեղեցական կանոններին խստագույնս հետևելով։ Արմենը գիտեր, որ սա ուղղակի բախում կլինի եկեղեցական իշխանության հետ, բայց նա այլևս չէր վախենում։ Հանդիպումը տեղի ունեցավ եպիսկոպոսի ընդարձակ, բայց խիստ կահավորված աշխատասենյակում, որտեղ պատերից նայում էին անցյալի կաթողիկոսների խստաշունչ դիմանկարները։ Գրիգոր եպիսկոպոսը 50 անց մի այր, սուր հայացքով եւ իշխանական կեցվածքով լսեց Արմենի պատմությունը առանց ընդհատելու։ Նրա դեմքը մնում էր անթափանց, ինչպես հինավուրց խաչքար։ Երբ Արմենն ավարտեց, սենյակում լռություն տիրեց։ Ուրեմն, սառը ձայնով խոսեց եպիսկոպոսը, դու պնդում ես, որ տեսիլք ես ունեցել, որ Սուրբ Թռիփսիմեն անձամբ քեզ է հայտնվել լույսի եւ բուրմունքի տեսքով։ Ոչ, սրբազան հայր, հանգիստ պատասխանեց Արմենը, ես չեմ պնդում, որ սրբուհուն եմ տեսել։ Ես վկայում եմ այն, ինչ զգացել եւ տեսել եմ։ Ես զգացել եմ նրա ներկայությունը եւ Աստծո շնորհը, որը գործում է նրա միջոցով։ Եպիսկոպոսը ծանր հառաչեց. Զավակս, երիտասարդական խանդավառությունը լավ բան է, բայց այն կարող է նաև վտանգավոր լինել։ Եկեղեցու պատմությունը լի է դեպքերով, երբ մարդիկ իրենց հուզական ապրումները շփոթել են աստվածային հայտնության հետ։ Դա կոչվում է հոգևոր մոլորություն։ Դուք մի խումբ երիտասարդներ գնացել եք լարված հոգեվիճակում, եւ ձեր հավաքական երևակայությունը ծնել է այս երևույթը։ Այս մասին խոսելը, դրան հրապարակայնություն տալը կարող է մեծ վնաս հասցնել եկեղեցուն։ Մարդիկ կսկսեն անառողջ սպասումներ ունենալ, կփնտրեն հրաշքներ, մոռանալով ապաշխարության եւ աղոթքի իրական ճանապարհը։ Սա բացահայտ բախում էր։ Եկեղեցու իշխանությունը փորձում է զսպել եւ կարգի բերել այն, ինչը չէր տեղավորվում իրենց հաստատված կանոնների մեջ։ Նրանց համար եկեղեցական արդարադատությունը կայունությունն ու կարգուկանոնն էր, իսկ Արմենի վկայությունը անկանխատեսելի եւ վտանգավոր տարերք։ Բայց սրբազան հայր, չնահանջեց Արմենը, ինչ կասեք մյուս վկաների մասին, Աբել վարդապետի, Տեր Սիմեոնի, նրանք մոլորված են, եւ ինչպես բացատրել այն փաստը, որ այդ պահից ի վեր իմ հոգուց անհետացել են բոլոր կասկածները, եւ այն լցվել է խաղաղությամբ, որը ես երբեք չեմ զգացել։ Գրիգոր եպիսկոպոսը վեր կացավ եւ մոտեցավ պատուհանին։ Աբել վարդապետը միշտ էլ հակված է եղել բանաստեղծական մտածողության, իսկ Տեր Սիմեոնը պարզ հոգևորական է, հակված հավատալու ցանկացած հրաշքի։ Ես քեզ խորհուրդ եմ տալիս, Արմեն, որպես քո հոգևոր հովիվ, լռիր այս մասին, աղոթիր, խոնարհվիր, թող ժամանակը ցույց տա, թե արդյոք սա Աստծուց էր, թե քո սեփական հպարտությունից։ Հակառակ դեպքում ես ստիպված կլինեմ քո հարցը բարձրացնել եկեղեցական ժողովում, եւ դա կարող է վատ հետևանքներ ունենալ քո ապագայի համար։ Սա քողարկված սպառնալիք էր,
պայքարը ճշմարտության և եկեղեցական արդարադատության համար սկսվել էր։ Արմենը դուրս եկավ աշխատասենյակից, հասկանալով, որ իր դեմ կանգնած է ոչ թե մեկ մարդ, այլ մի ամբողջ համակարգ, որը վախենում էր կենդանի հավատքի դրսևորումներից։ Բայց նրա մեջ վախի փոխարեն վճռականությունն էր աճում։ Նա գիտեր, որ այլևս չի կարող լռել։ Գրիգոր եպիսկոպոսի սպառնալիքը ոչ թե վախեցրեց Արմենին, այլ հակառակը, ամրապնդեց նրա վճռականությունը։ Նա հասկացավ, որ լռելը կնշանակեր դավաճանել այն շնորհին, որը իրեն տրվել էր։ Աբել վարդապետի և Տեր Սիմեոնի աջակցությամբ, ինչպես նաև ուխտագնացությանը մասնակցած մյուս երիտասարդների վկայությամբ, Սուրբ Հռիփսիմեի տաճարում տեղի ունեցած հրաշքի լուրը սկսեց տարածվել։ Սկզբում դա շշուկների մակարդակով էր, հետո դարձավ բաց քննարկման թեմա հավատացյալների շրջանում։ Իրադարձությունը հասավ իր գագաթնակետին, երբ Գրիգոր եպիսկոպոսը, ինչպես և խոստացել էր, հարցը բարձրացրեց եպիսկոպոսական ժողովում, պահանջելով խստագույնս պատժել Արմենին, կեղծ վկայության և եկեղեցական կարգը խախտելու համար, իսկ Աբել վարդապետին երիտասարդների մտքերն անպարտավանությամբ թունավորելու համար։ Ժողովի դահլիճում, որտեղ օդը ծանր էր խունքի հոտից և դարերի ավանդույթների կշռից, տեղի ունեցավ բոլոր ուժերի վերջնական բախումը։ Մի կողմում Գրիգոր եպիսկոպոսն էր, իր հետևորդներով, ովքեր ներկայացնում էին օրենքի տառը, կանոնը և հաստատված կարգը, մյուս կողմում Աբել վարդապետն էր, Արմենը և նրանց սակավաթիվ աջակիցները, ովքեր պաշտպանում էին հավատքի կենդանի ոգին և անձնական փորձառության իրավունքը։ Մենք վտանգավոր նախադեպ ենք ստեղծում, որոտում էր Գրիգոր եպիսկոպոսի ձայնը, եթե թույլ տանք, որ յուրաքանչյուր ճեմարանականի երևակայությունը դառնա աստվածային հայտնություն, սա կբերի քաոսի և հերձվածի։ Երբ թվում էր, թե ամեն ինչ կորած է և կանոնակարգը կհաղթի կենդանի հավատքին, խոսք վերցրեց ժողովի ամենատարեց անդամը, Ղևոնդ արքեպիսկոպոսը, ով 90 անց էր և իր կյանքի մեծ մաս անցկացրել էր աղոթքի և լռության մեջ։ Նրա ձայնը թույլ էր, բայց դահլիճում տիրեց կատարյալ լռություն։ Հայր էր Սուրբ, ասաց նա դանդաղ, մեր եկեղեցին հիմնվել է ոչ թե կանոնների, այլ վկայության վրա։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը տեսիլք տեսավ և դրա վրա կառուցվեց Մայր տաճարը։ Եթե այն ժամանակ մենք ունենայինք ժողով, որը կպահանջեր տրամաբանական ապացույցներ, միգուցե մենք մինչև օրս հեթանոս մնայինք։ Մենք վախենում ենք հրաշքից, որովհետև չենք կարող այն վերահսկել։ Բայց Աստծո շնորհը ենթակա չէ մեր կանոններին։ Ես լսեցի այս երիտասարդին։ Նրա աչքերում ես տեսնում եմ ոչ թե հպարտություն, այլ ճշմարտություն։ Գուցե մեր պարտքը ոչ թե դատելն է, այլ շնորհակալ լինելը, որ Աստված դեռ խոսում է մեզ հետ։ Այս խոսքերը փոխեցին ամեն ինչ։ Դրանք կշեռքի նժարը թեքեցին հոգուտ Արմենի։ Ժողովը որոշեց ոչ թե դատապարտել, այլ ստեղծել հանձնաժողով, ուսումնասիրելու վկայությունները։ Սա հաղթանակ էր։ Ժողովից հետո եկեղեցական համայնքը հասավ նոր ըմբռնման։ Խնդիրը ոչ թե այն էր, թե արդյոք հրաշքը տեղի է ունեցել, այլ այն, թե ինչպես է եկեղեցին արձագանքում Աստծո անսպասելի դրսևորումներին։ Արմենը, հասկանալով, որ իր ճանապարհն այլևս ճեմարանի պատերի ներսում չէ, որոշեց իր կյանքը նվիրել ուխտագնացությանը, այցելելով Հայաստանի սրբավայրերը և կիսվելով իր վկայությամբ ոչ թե որպես քարոզիչ, այլ որպես մեկը, ով տեսել է Աստծո զորությունը։ Աբել վարդապետը շարունակեց իր ծառայությունը Մատենադարանում, բայց այժմ նրա դասերը լցված էին նոր, կենդանի իմաստությամբ։ Նույնիսկ Գրիգոր եպիսկոպոսը, թեև երբեք բացահայտ չխոստովանեց իր սխալը, դարձավ ավելի զգույշ և պակաս կտրուկ իր դատողություններում։ Համայնքը սկսեց բուժվել, ընդունելով, որ հավատքը կարող է լինել և կանոնակարգված, և խորհրդավոր, և ավանդական, և անձնական։ Տարիներ անց Արմենը, այժմ արդեն հասուն տարիքի մի այր, խաղաղ և իմաստուն հայացքով հաճախ էր վերադառնում Սուրբ Հռիփսիմեի տաճար։ Նա դարձել էր հոգևոր առաջնորդ շատերի համար, ովքեր փնտրում էին ոչ թե դոգմաներ, այլ կենդանի հավատք։ Նրա պատմությունը փոխանցվում էր բեռնեբերան, դառնալով լեգենդ, հիշեցում այն մասին, որ Աստծո զորությունը չի սահմանափակվում ոչ ժամանակով, ոչ էլ մարդկային կասկածներով, և որ սրբերի մասունքները ոչ թե անցյալի մնացորդներ են, այլ հավերժական կյանքի և հարության հույսի կենդանի կամուրջներ։ Մեր պատմությունը հասավ իր ավարտին, բայց այն բարձրացնում է մի հարց, որն ուղղված է ձեզանից յուրաքանչյուրին։ Մեկնաբանություններում կիսվեք, թե ինչպես կվարվեիք դուք Արմենի կամ Գրիգոր եպիսկոպոսի տեղում։ Արդյոք կպաշտպանեիք կանոնը, թե կվստահեիք սրտի վկայությանը։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք այս հոգևոր ճանապարհորդության